Սենսացիոն, նախաստորագրված փաստաթուղթ, Սերժ Սարգսյանը Հայաստանի անունից տվել է համաձայնություն 5 միլիարդ դոլարի դիմաց, Ադրբեջանին հանձնել 7 շրջանները, իսկ Արցախի կարգավիճակի հարցը թողնել չլուծված։ Սերժ Սարգսյանի հարցազրույցին ընդհանրաց հիշեցնեմ եւ սենսացիոն բացահայտումը։ Նախաստորագրված փաստաթուղթ Սերժ Սարգսյանը Հայաստանի անունից տվել էր իր համաձայնությունը 5 միլիարդ ամերիկյան դոլարի դիմաց Ադրբեջանին հանձնել 7 շրջանները, իսկ Արցախի կարգավիճակի հարցը թողնել չլուծված։ Քաղաքագետ Հմայա Քովանիսյանը տեսանյութ է հրապարակել եւ գրել է, թե Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Բաբայանի կաբինետում դեռ վերջին պատերազմից օրեր առաջ ես իմ աչքերով եմ տեսել Սերժ Սարգսյանի կողմից 2016 թվականի ապրիլյան պատերազմից անմիջապես հետո նախաստորագրված հակամարտության կարգավորման հռչակագիրը, որտեղ Սերժ Սարգսյանը Հայաստանի անունից տվել էր իր համաձայնությունը 5 միլիարդ ամերիկյան դոլարի դիմաց Ադրբեջանին հանձնել 7 շրջանները, իսկ Արցախի կարգավիճակի հարցը թողնել չլուծված։ Դրանից առաջ էլ համացանցում տարածվում է տեղեկատվություն եւ ձայնագրություն, թե իբր Սերժ Սարգսյանը մերժել է Լուկաշենկոյի միջնորդությամբ արված առաջարկը 5 միլիարդ դոլարի դիմաց հանձնել ազատագրված տարածքները։ Ինչու Ադրբեջանը պատերազմեց Փաշինյանի օրոք եւ ինչու է այժմ էլ ուժի ճանապարհով միջանց կուզում Սյունիքով, ինչու դա չէր անում նախկինում, այս հարցը ունի շատ պարզ պատասխան։ Ստեփ Աղամալյան։ Ստեփ Աղամալյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է հետևյալը. Ինչու Ադրբեջանը Փաշինյանի օրոք պատերազմեց, եւ ինչու է այժմ էլ ուժի ճանապարհով միջանց կուզում Սյունիքով, ինչու դա չէր անում նախկինում։ Այս հարցը ունի շատ պարզ պատասխան, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը մինչ հիմա միակ ղեկավարն է, որ Արցախի տարածքները ոչ ոքի չի խոստացել եւ պարզ ասել է, Արցախը Հայաստան է եւ վերջ։ Բանակցությունների մեջ էր ուզում ներգրավել նաեւ Արցախը, որը բանակցության սեղանից դուրս էր հանել Ռոբերտ Քոչարյանը։ Փաշինյանը ի տարբերություն Ռոբի եւ Սերժի երբեք մեղրին ազերիներին տալու պայմանավորվածություն ձեռք չի բերել։ Եվ երեկ էլ պարզ ասաց, որ անգամ միջանցք տրամադրելու բանակցություններ չի կարող լինել։ Ահա պատճառը ազերիների հիստերիայի, մարդիկ բան են պայմանավորվել, հիմա էս Փաշինյանը եկել է ու բոլոր պայմանավորվածությունները փոզմիշ է անում։ Հայաստանի Հանրապետության մինչ այժմ ղեկավարներից Ադրբեջանի միակ թշնամին դա Նիկոլ Փաշինյանը եւ դա իմ համար իրական պարտավորվածություն է, ընտրել հենց իրեն, իմ երկրի վարչապետը պետք է լինի հենց Նիկոլ Փաշինյանը։ Ես հպարտ եմ, որ ընտրել եմ Նիկոլ Փաշինյանին եւ նա այժմ վարչապետ է։ Խաղաղություն եւ բարօրություն մեր երկրին։ Վաղ Ալեքսանյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Ղազինյան, ձեր քիչ առաջ բոցաշունչ ելույթին, որոնք փորձեցի վարչապետին մեղադրել հազարավոր զինվորների սպանության մեջ, դրան նախորդած հատվածում խոսեցիք այն կապիտալ ժառանգության մասին, բանակցային կապիտալի ժառանգության մասին, որը ստացել է Հայաստանի Հանրապետության վարչապետը, դա անվանեցիք նաև բավականին լավ ժառանգություն։ Ես ուզում հարցնել, դա մասնավորապես ո՞ր ժառանգություններ լավը, երբ Նիկոլ Փաշինյանից երկու շաբաթ առաջ վարչապետ ընտրված Սերժ Սարգսյան ազգային ժողովի ամբիոնից հայտարարում էր, որ բանակցային գործընթացը փաստացի գտնվում է փակուղում, դա ի՞նչ էր պատկերացրած լավ ժառանգությունը, թե այստեղ պետք է գիտակցել նաև փաստը, որ բանակցային լավագույն կապիտալը նաև սեփական բանակի հզորությունն է, ամենալավ կապիտալն էին պատկերացման, որ այստեղ կարծում եմ միակարծիք պետք է լինենք, այդ կապիտալներ բավականին լավը։ Դուք այստեղ բավականին լավ մանրամասներ կկարողանաք տեսնել, նաև ապրիլյանի քննիչ հանձնաժողովի փաստաթղթերը ուսումնասիրելիս կտեսնեք, թե ինչքան լավն էր այդ ժառանգությունը, պարոն Ղազինյան։ Այստեղ ասում եք, նաև խոսեցիք այդ մասում, թե հոկտեմբերի 19-ին այդ առաջարկը մերժել է հրադադարի, դա փաստացի սպանություն էր։ Այսինքն այստեղ դուք ձեր գործընկեր Իշխան Սաղաթելյանին, դաշնակցական, մեղադրում եք սպանություն հրահրելու մեջ, որովհետև Իշխան Սաղաթելյանը հենց այդ նույն օրը, հոկտեմբերի 19-ին, տեղեկանալով, որ կա նման հնարավորություն, մտնում է լայվ եւ հայտարարում է, որ չի կարելի ոչ մի պարագայով համաձայնվել այդ հրադադարին։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ Իշխան Սաղաթելյանը իր այդ լայվով կոչ արեց սպանել հազարավոր զինվորների, պարոն Ղազինյան, ու դուք հիմա նստած եք Իշխան Սաղաթելյանի գործընկերոջ կողքը,
դու գտնում եք, որ դուք պոտենցիալ մարդասպանների միջավայրում եք նստած։ Շատ լավ, խնդրում եմ հարցնել, սկսեմ վերջինից իհարկե։ Իշխան Սաղաթելյան լինելով արտախորհրդարանական ընդդիմություն, օբյեկտիվորեն զրկված է եղել ունենալ ամբողջական տեղեկատվություն ճակատում տիրող իրավիճակի սպառազինության առկայության, զորքի մարտունակության, ճակատում տիրող իրական իրավիճակի մասին և որևէ պատասխանատվություն չի կրել երկրի ապագայի ներկայի համար։ Հետևաբար Իշխան Սաղաթելյանը ընդամենը ի դիրքորոշումն արտահայտել է այն ամբողջ տեղեկատվության վրա, որ նրան տրամադրվել է անվտանգության խորհրդի նիստում, որ կա այսպիսի առաջարկություն և առաջնորդվել է հաղթելու ենք Արծրուն Հովանիսյանյան թեզերով, միգուցե նաև հավատալով, որ իրականում վիճակը այդքան աղետալի չի, որքան որ ասում են, և միգուցե կարիք չկա գնալու որևէ համաձայնության։ Համենայն դեպս մեկ բան եկեք հստակ արձանագրենք, որ իրավիճակի համար միակ և բացառիկ պատասխանատուն հանդիսանում է երկրի օրվա իշխանությունը։ Թե անդիմությունը ինչ կասեր, թե ինդիմությունը ոնց կգնահատեր, դրան դա արդեն ըստ էության իշխանությանը չպետք է հետաքրի, եթե ինքը առաջնորդվում է ազգային և պետական շահով։ Եթե գտնում էր, որ պատերազմ վարելու հնարավորություն չկա, եթե իրեն զեկուցել են, որ պատերազմը պետք է կանգնացնել, մեզ չեն զեկուցել, որ պատերազմը պետք է իրեն են զեկուցել, եթե ինքը այդ տեղեկատվությունը առկա է իր մոտ, գիտի իրերի իրական դրությունը և մերժում է պատերազմը կանգնացնելը, որ դա նշանակում է ուղղակիորեն իր վրա է վերցնում ամբողջ բեռը ծանրությունն ու պատասխանատվությունը առնվազն այդ օրվանից հետո տեղի ունեցածի համար։ Շատ լավ, արդյոք ես ակնհատեմ ընդամենը։ Շնորհակալություն, պարոն Ղազինյան, քաղաքական գործիչների խոսքը իրենից ենթադրում է պատասխանատվություն։ Խնդրում եմ սա հասկանանք, սա ընդունենք ու այդ մենակ այդ սկզբունքը ընդունելով շարժվենք առաջ, որտեվ չի կարելի ասել, դե իշխանություն չի բաներ ասեց, ոչ, որովհետև քաղաքական գործչի ամեն ասածը, այո, պետք է բերի պատասխանատվության, իսկ ըստ ձեզ, պարոն Սաղաթելյանի ասած, սպանության կոչ էր, այն էլ մեր զինվորների սպանության, սա մեկ, երկրորդը ասում եք տեղեկատվության բացակայություն, տեղեկատվության բացակայություն։ Ես իհարկե շատ հասկանում եմ ես անընդհատ տիրաժավորվող տարբեր լրատվականների կողմից մոտեցում, որ չկա պաշտոնական տեղեկատվություն, այ մի կրակոց են լսել, չկա պաշտոնական տեղեկատվություն։ Պարոն Ղազինյան, դուք ես հանձնաժողովում, հուսով եմ ինքներդ պետք է ջատագովը լինեիք, որպեսզի մարդկանց ակնկալիքները սահմանային միջադեպերը լայվով դիտելու փոքրինչ նվազեն, որովհետև չի կարելի սպասել, որ սահմանում կրակում են ու պնոյում ինչ-որ մեկը պետք է բլոգ վարի, այսպես այ մի հատ մենք կրակեցինք, հիմա մեր զինվորը պարկուշն դատարկում ու այսպես շարունակ, նման բան չի լինելու։ Իսկ ինչ վերաբերվում է Արծրուն Հովանիսյանի հետ հաղթելու ենք թեզին, պարոն Ղազինյան, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունը ցանկացած մի ժամանակահատվածում կգտնվի պատերազմի մեջ, ու քանի դեռ Հայաստանի Հանրապետությունից գետ մի զինվոր ընդամենը կլինի ավտոմատը ձեռքին կանգնած, այդ մի զինվորը պիտի ասի ու պիտի հավատա, որ մենք հաղթելու ենք։ Ես կարող չէ արձագանքել։ Ես միջաբերում եմ Իշխան Սաղաթելյանին, նաև իմ գործընկերն է, նաև իմ պայքարի ընկերն է, և ես յուրաքանչյուր իր ասած բառի համար ևս պատասխանատու եմ որպես իմ ընկեր և որպես գործընկեր։ Ես նորից եմ ուզում կրկնել, այն ամբողջ տեղեկատվությունը, որ առկա է եղել իրերի իրական դրության մասին, փոխանցված է եղել արդյոք Իշխան Սաղաթելյանին, թե ոչ, հարց, վստահեմ ոչ, տեղեկացված դուք պետական գաղտնիքի քողի ներքո փակած է եղել տեղեկատվությունը, և անվտանգության խորհրդի նիստում ընդհանրապես ասվել է, որ կա առաջարկություն պատերազմը կանգնացնելու, ինչ կարծիք եք սրա մասին, մոտավորապես պրոտոկոլը։ Ես ինձ պատմել են ներկաները։ Երեւ կարելի է ես ավարտել, պարոն Քոչարյան։ Չէ, ես բանը կասեմ։ Դուք կտակ ավարտել։ Ավարտել, ավարտել։ Դե ուրեմն խցում եք ես։ Հա, ավարտել։ Դուք նիստը վարող եք, էլի խցում եք, չի կարելի ընդհատել ինձ անընդհատ։ Դե ուրեմն հա։ Ուրեմն դա առաջին Իշխան Սաղաթելյանի մասով։ Երկրորդը տեղեկատվությունը, որ պետք է տրամադրվի, դա իրականում հանրային մոբիլիզացիոն հնարավորություն է։ Դա չի կարելի մարդկանց գլխի տակ դնել փափուկ բարձ, որովհետև զինվորին չեն պատմում, թե ինչպես այդ վիճակը գտնվում սահմանին։ Զինվոր ինքը դրա անմիջական մասնակիցն է, խոսքը հանրությանը տրամադրվող տեղեկատվության մասին է, և հանրությունը ունի տեղեկացված լինելու իրավունք, և այդ իրավունքը ամեն օր խախտվում է։ Մենք ձեզ չենք ասում լայֆեր միացնել առաջնագծից, բացարձակ դրա չի խնդիրը, խնդիր լրիվ ուրիշ բանի մեջ է, պետք է լինի արժանահավատ, պետք է հասարակությունը լսի, հավատա և վստահի իր իշխանությանը, և գործի ադեկվատ ու համարժեք իրավիճակին։ Խոսքս